Հայտնի է նաև, որ այդ հանձնաժողովները, երբ որ հանդիպում են, խոսում են երկաթուղային ճանապարհների համաձայնության մասին, բայց ավտոմոբիլայինը ոչ. Ամենամեծ անհամաձայնությունը ավտոճանապարհների մասով է. Այստեղ անորոշություն է և ենթադրում եմ, որի պատճառով էլ հիմա այսպիսի վիճելի հարցեր են առաջանում, արդեն Թերանյան հանդիպում, հիմա խոսում են Կարսից, թուրքերը ակտիվացել են, ուզում են, ականաձերծում են, մտածում են այդ ճանապարհը բացելու մասին, դուք ինչ եք մտածում? Ինչ թվում է ճանապարհը բացելը մեր համար անպայման կարևոր է երկաթղագիծից բացելը, քանի որ մենք ճանապարհ կունենանք Երևանից ուղղակի գնալ դեպի Ջուլֆայ եպիպարսից դոր, եղած երկաթգիծը, եղած երկաթգիծը, որ նախկինում գնում էր Երևանից մինչև Ջուլֆա, Նախիջևանի միջոցով անցնում, հետո ընդեղից անցնում է… Որն է մեզ Ռուսաստանին և Իրանին կապող ամենաօպտիմալը… Դա է, ամենամոտը դա է, որտև Երևանից գնում ենք դեպի Երասխ, Երասխից ընդեղով անցնում գնում ենք դեպի Նախիջևանի միջով, ուզում ենք հասնում ենք մինչև Արաքսի գետը, Ջուլֆա սահմանը. Իսկ այդ երկաթգիծը մի կողմ ուրեմն մտնում է Պարսկաստան, մյուս ճյուղը գնում է դեպի Մեղրի, գետի ափով, Արաքսի ափով անցնելով գնում է Մեղրի մոտով անցնում է, Մեղրից հետո մասնաճյուղը դուրս է գալի գնում է դեպի Կապան, հետո գնում է դեպի Կորադիս, Հորադիս և ընդեղից էլ դեպի Բաքու։ Դա ավելի երկար ճանապարհն է, բայց ամենակարճը հենց էս է, որ ասացի, որ Երևանից ուղղակի դեպի Նախիջևան։ Բայց այնպես, որ խոսում է միայն Մեղրիի վրայով անցնող ճանապարհ, հետ մետ 40 կիլոմետրի մոտը, որ դա բացվի։ Իսկ եթե միայն դա բացվի, մենք ոչինչ չենք շահի։ Ոչինչ չենք շահի, միայն Ադրբեջանը կշահի։ Երկաթգիծը։ Երկաթգիծն էլ, ավտոյի ճանապարհն էլ։ Քանի որ դա մեզ ոչինչ մի նոր ճանապարհ չի տա դեպի արտերկիր։ Միայն այդ դեպքում մենք կօգտվենք, եթե Երևանից մինչև Ջուլֆա ճանապարհին երկաթուղագիծը նույնպես բացվի նույն ընթացքում։ Ձեզ հայտնի, ձեզ հասկանալի է, ինչը Թուրքիան Կարսի կողմից ակտիվացել։ Կարսի կողմից էլ ճանապարհը կա, երկաթգիծը կա։ Երկաթգիծը կա, այո։ Ես գիտեմ, որ կա։ Այո, երկաթգիծը կա։ Երկաթգիծը կա, որ ան ուղղակի գնում է հասնում ինչև Իսկենդերուն, միջերկրական։ Դուք Կարս այդ կապը եղել է։ Այո, ան Կարս եղել է։ Դուք ենթադրում եք, որ ուզում է դա վերականգնել։ Դա ուզում է վերականգնել, այո, ինչու՞ չէ, մեզ վնաս չի դա, ուղղակի Եվրոպա ճանապարհ կլինի այդտեղից գնացքով։ Բայց գիտեք ընդին ինչ է, Թուրքիան մեկ կողմից, Ադրբեջանը մյուս, Ադրբեջանը կարող է Մեղրի ճանապարհը, երբ որ մենք ընդունեցինք, որ պետք է վերակառուցենք այդ գնացքի գիծը և անցնի աշխատանքի, այսինքն հանձնվի օգտագործման, հետո կարող են որոշել Երևանից Նախիջևան իրանք չեն բացում։ Մենք ստեղ վստահություն չունենք, գարանտի չունենք, որ իրանք կբացեն այդ ճանապարհը։ Միան այն ժամանակ կարող ենք ունենալ, երբ որ փոխադարձ պայմանագիր լինի։ Եթե ես անում ենք, նա էլ պիտի մյուսը մույսնա։ Եթե ասեք, ամերիկացիները արդեն մի քանի օր է հստակ ասում են, որ մենք ձեզ տեխնիկական աջակցություն կտրամադրենք, ես չգիտեմ դա ինչ է նշանակում, բայց խոսքը կոմունիկացիաների բացման մասին։ Այո, այո, նա նշանակում է, ամերիկացիները հետաքրված է դեպի Պարսկաստան ճանապարհը բացվելու, որտեվ Պարսկաստանը այն ինչքան էլ իրենց թշնամի երկիր են, նրանք չեն ուզում, որ չեն վստահում Ադրբեջանի ուպես ճանապարհ։ Գիտեք, անց 10 օր առաջ էր, որ Թեհրանում այդ խոսակցությունները եղավ, որ Պուտին առաջարկել էր մենք Ադրբեջանի վրայով Դերբենդից և այլն երկաթուղգիծը կառուցել ենք, հասցրել մինչև Պարսկաստանի սահմանը, ըստ 10 տարի առաջ եղած պայմանագրի, բայց Պարսկաստանը այդ 150 կիլոմետրը, որ պետք է իր սահմանից մինչև երկաթղագծի հանգույցը, որը Ռեշտ և Ղազվինն է, այդ քաղաքները, այդտեղ կառուցի, չի կառուցել։ Ադրբեջանը, Իրանը պատճառ ունի, որ չի կառուցել։ Ադրբեջանը մեր կողմից ասում է, մենք եղբայրական երկրներ ենք, մուսուլման և շիա մուսուլման երկրներ ենք, մենք կապերը պետք սերտ լինեն և այլն։ Մյուս կողմից առավոտից գիշեր պրոպագանդա անում, որ Ադրբանի, Պարսկաստանի հյուսիս-արևելյան ատրպատական նահանգը, որ իրենք ասում են Ադրբեջան, իրական Ադրբեջանը նա է, ասում են, ալի եվ ասում է, դա մերն է, մենք պիտի միանանք, կան միանան մեզ, ուրիշ ճանապարհ չկա։ Մեկ կողմից երկրից տարածքի 1/5-6/6-ը պահանջում ես, որ քոնն է, մյուս կողմից բարեկամական կապերս պայմանագրերս կնքում։
Ինչպես կարելի հնարավոր լինի։ Պարսկաստանը երբևէ այդ գիծը չի կառուցի, քանի որ ոչ մի վստահություն չունի Ադրբեջանի իշխանությունների վրա, որ իրանց խոսքը կհարգեն։ Դուք Իրանում ծնված մեծացած Թավրիզում կարծեմ, ճիշտ։ Այսինքն Իրանը լավ գիտեք։ Ինչ էր նշանակում Իրանի հոգևոր առաջնորդի այդ ակնարկները այս այդ հանդիպմանը։ Իրանի հոգևոր առաջնորդի խորքային իմաստով նա որ Պարսկաստանի կարիք ունի վստահելի պարտների, որ Իրան դեպի Եվրոպա ճանապարտը։ Ադրբեջանը դա չի, Թուրքիան էլ դա չի, որ ուրիշ ժամանակ երբ որ ուզեմ բողոքած։ Մնում է Հայաստանը։ Հայաստանը մինում է միակ վստահելի Իրանի տեսակետի վստահելի գործընկերը, որ եթե ճանապարհը եղավ, կթողնի, որ Պարսկաստանը հասնի ինչ-որ Հյուսիսային Կովկաս և Եվրոպա։ Իսկ մյուսների վրա վստահություն չկա, ընդհանրապես վստահություն։ Խամենեին ինքը ադրբադականցի է, թուրք է, բայց նրանք շատ տարբեր են այսօրվա Ադրբեջանի ժողովրդից։ Նույնիսկ գենետիկ հետազոտությունները, որ Թեհրանի համալսարանը շուրջը 12-13 տարի առաջ կատարեց, փաստում է, որ Պարսկաստանի ադրբատական նահանգի, պարսկական Ադրբեջանի ժողովրդի մեջ միայն 8%-ով կենտրոնական Ասիայի գեներ կան, այսինքն նրանք հնդ-եվրոպական ցեղի շարավիղներն են անցնում։ Նրանք պարս, մինչև 16-րդ դանգ նրանք խոսում էին պարսկերենի դիալեկտով, հին պահպահելևի դիալեկտով, հետո իշխող թուրքախոս երկրները, իշխանները պարտադրեցին, որ նրանք լեզուն փոխեն, քանի որ գրավոր լեզու չունեին։ Եվ նրանց լեզուն էլ փոխվեց, դարձավ նույն ինչ, որ Արաքսից հյուսիս ափին գտնվող թուրքերինը։ Այսինքն դուք համոզված եք, որ Իրանը Զանգեզուրյան միջանց կասվածի նկատմամբ անդրդվելի է մնալու։ Կարծում եմ, որ անդրդվելի է, որ նա միակ իր հուսալի ճանապարհն է դեպի Եվրոպա, դեպի Հյուսիսային Կովկաս։ Ամեն երկիր իր շահին է պաշտպանում, դրա մեր շահին էլ համընկնում է, դրա համար էլ մենք 100%-ով կարծում եմ համաձայն ենք դրան։ Եվ նոր չէ, որ Իրանը սկսել է դրա մասին խոսել, դեռ 2 տարի առաջ առիթ ունեցած Պելու Պարսկաստանի դեսպանին, ինչ որ գրքի շնորհանդես էր մզկի կապույտ մզկիթում, ընդեղ ինքը պաշտոնապես հայտարարեց, որ այդ կարմիր գիծն է, որ Ադրբեջանի և Հայաստանի սահմանը փակվի, ճանապարհը ուղղակի չլինի, այսինքն վիճանսք ստեղծվի ընդեղ, մեզ համար սա ընդունելի չի։ Արդեն 3 տարի եմ ասել, 2 տարուց ավելի դրա մասին խոսում են իրենք, նոր են բացահայտվում մեզ համար։ Դե գալով սահմանազատման և սահմանագծման գործընթացին, մենք ժամանակային առումով, եթե ասենք ինչ-որ բան մեկնարկի, ինչ փուլի հետ գործ կունենանք։ Մենք ես կարծում եմ, որ ես սրանից քանի ամսեր առաջ հայտարարեցի, որ ասեցին արդեն հանձնախումբը կյանքի է կոչվել, ղեկավար հանձնախումբն է կյանքի կոչվել, գործադիր հանձնախումբը։ Գիտեք, դա մարտունում, որպեսզի հասկանանք, ով է շտապում, ով ինչ է ուզում ստանալ այստեղից։ Գործադիր հանձնախումբը ճիշտը ստեղծել է գտեվի 6-ամսից մետր ժամանակ, ինքս միայն ստեղծվել է, դրանից պետք է նստի այդ հանձնախումբը, տարիներ աշխատանք տանի արխիվային նյութերը հանելով, տեսնել ինչ է կատարվել, ինչպես է եղել սահմանների փոփոխությունները, և դրա հիման վրա դիմացինի հետ բանակցելու որոշումների կան, եթե կարողանան որոշումների կան։ Գիտեք, սահմանագծումը շատ դժվար խնդիր է բարեկամ երկրների միջին, իսկ եթե բարեկամ չեն երկրները, արդեն կրկնակի դժվարանում է, շատ ավելի դժվար է դառնում դա, քանի որ ոչ ոք մյուսի շահից չի ուզում անցնել, ոչ մին զիջում անել մյուսի հանդեպ, հատկապես Ադրբեջանի նման, Ալիևի նման մեկը, որ արդեն կարծում է աշխարհի տիրականն է դարձել այդ մի հաղթանակով, որի ուրիշի ձեռքով արեց, ոչ թե իր ձեռքով։